Վաղարշապատը շատ տիպական բան է։ Խոյը միացրեցին Վաղարշապատի Այդ իշխանության մանիպուլյացիաների հետ Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմիններ այլևս չկան։ Այդ ես պատկերացնում եմ 2015-ին, 16-ին այսպես ելներ, Եվրոպա Բրյուսելից մինչև Դանուբի ափեր ղժժոցները դրել էին, այսինքն որ տոտալ վերացված է, սկսած ընդդիմադիր համայնքապետի գնդակարումից մինչև տարիներով բանտարկություն, այդպես միավորելով նոր ընտրություններ, այդ ինչ տեղական ինքնակառավարման բան, ինչ է, ոչ մի բան չկա, բայց հետևյալն է, Վաղարշապատը շատ ուրույն քաղաք է։ Ի վերջո 18 թվականին այնտեղ ստրուկների ապստամբությունը եղավ, ընդդեմ հանգուցյալ գեներալ Մանվելի։ Երջանիկ էին, բերեցին Դիանա Գրիգորյան, կարծեմ, նշանակեցին համայնքի ղեկավար։ Կարճ ժամանակում ինչ պարզվավ, 21 թվականին ձայնագրությունը հայտնի, որ Սուրեն Պապիկյանի, որտեղ իրար հետ շատ մոտ են եղել, ասում է Նիկոլը գիժ է, էլի, հանեք, էլի։ Այդ բայց ասին լավ ոչինչ, հիմա գիժ է, մեր գիժն է, Դիանային պահեցին, պահեցին, մինչև մի պահ պետք էր, որ այդ վրեժը լուծեն։